Մինչ Փաշինյանը իզոլացնում է ընդդիմադիր առաջնորդներին, դատական տարբեր պրոցեսներ են նրանց շուրջ մեկնարկել, ինքը շարունակում է պահել, այսպես ասած, բալանսը Եվրոպայի եւ Ռուսաստանի միջեւ։ Տեսանք, որ Հայաստանում ընդունեց եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաների, Մարտակոսը ծիրանի ջեմ էր պատրաստում հայկական ծիրանով, տեսանք ինքն էլ գնաց Եկատերինբուրգ, Ռուսաստան։ Այս պայմաններում ինչպես եք պատկերացնում ընդդիմության հաջողությունը, եթե փաստացի մի կողմում կա լոյալություն նրա իշխանության նկատմամբ, մյուս կողմից էլ ակնհայտ կոնսենսուս։ Այսինքն ինքը որ գնաց Ռուսաստան, ինչ եղավ։ Ամեն դեպքում վերականգնեց, գնաց ասեց, որ ես ձեր Նիկոլայն եմ։ Հիմա ռուսները կհավատան, չեն հավատա, ես շատ գիտեմ, կտեսնենք։ Պարոն Կարապետյան, մամուլում տեղեկություն է տարածվել, ըստ որի Վլադիմիր Պուտինի հայտարարությունը ընդդիմադիր ուժերի հետ կապված, երբ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպեց, բավականին վատ է անդրադարձել ձեր ռեյտինգի վրա, մինչև ընտրությունը ավելի բարձր է եղել ձեր վարկանիշը, դրանից հետո, այդ հանդիպումից հետո բավականին ընկել է։ Դուք կիսում եք այդ տեսակետը, դուք ինքներդ այդպիսի վերլուծություն արել եք։ Մեր ռեյտինգը սկզբից մինչև վերջ շատ բարձր էր, մինչև մեր ձայները չգողացան։ Հենց գողացան, մեր ռեյտինգը ընկավ։ Պարոն Կարապետյան, Սահմանադրական դատարանի որոշումից հետո համատեղ հայտարարություն տարածվեց քաղաքական ուժերի մասնակցությամբ։ Կարող ենք ասել, որ դրանք այն ընդդիմադիր ուժերն են, որոնք ձեր առաջարկի շուրջ համախմբվել են, թե ոչ։ ԱԺԲ-ն էր, Հայ ազգային կոնգրեսը, Հայաստան դաշինքը եւ Ուժեղ Հայաստանը։ Նրանք այն ընդդիմադիր ուժերն էին, ովքեր մասնակցել էին ընտրություններին, բայց կան շատ ընդդիմադիր ուժեր, ովքեր չեն մասնակցել կամ տարբեր ձևաչափով են մասնակցել, իրենք էլ կանեն իրենց հայտարարությունները։ Պարոն Կարապետյան, ձեր կարծիքով ձեզ ընտրած քաղաքացիների սրտով է, որ մանդատները վերցնում եք։ Մեծամասնությանը այո, բայց կա ուղղորդված մի խումբ, դա իրենց պրոբլեմն է, մեզ։ Բայց եթե ձեզ էին ընտրել, Ուժեղ Հայաստանին են ընտրել, ինչպես կարող էին իրենց ուղղորդել եւ ով է ուղղորդել։ Դե դուք տեսաք։ Չտեսանք, ինչ տեսանք։ Հենց հաջորդ օրը ուղղորդեցին։ Ով ուղղորդեց, բայց եթե մեկը ընտրել է Ուժեղ Հայաստանը։ Դե դրա համար դա մեր վրա չազդեց։ Իրենց թվում է իրենք ինչ որ խաղեր են խաղում, դա ազդելու է մեր վրա, բայց ոչ մի բան մեր վրա չի ազդում։ Մենք մեր որոշումները ունենք, մենք մեր պայքարը շարունակելու ենք ու մեր հաղթանակին հասնելու ենք։ Եվ կներեք, չափման միավորը ո՞րն է, որ ասում եք ձեր աջակիցների մի մասը կողմ էր, մի մասը դեմ էր մանդատները վերցնելուն, ինչպես եք դա չափել։ Տարբեր հանդիպումներով մեր թիմակիցները ունեցել են տարբեր հանդիպում, սկզբից մեծամասնությունը, ովքեր ենթարկվեցին պրովոկացիայի, դեմ էին, հետագայում մեծամասնությունը կողմ էին։ Շատ մեծամասնություն։ Պարոն Կարապետյան, դուք խոստացել եք, որ հաջորդ վարչապետը դուք եք լինելու։ Ընտրություններով հիմա խոստանում եմ, հանգիստ։ Ընտրություններով չի հաջողվել դառնալ վարչապետ։ Ինչ լեգիտիմ ճանապարհով եք պատրաստվում հեռացնել Նիկոլ Փաշինյանին։ Դե ընտրություններով ոչ մեկի չհաջողվեց դառնալ վարչապետ, դրա դեպքում ինչու գնացիք այդ ճանապարհով։ Որ ճանապարհով։ Ընտրություններով, հետո դիմում եք ՍԴ, ընդ որում այն սահմանադրական դատարանին, որի ընդդիմությունը համարում է ոչ լեգիտիմ։ Ով ով է, մի հատ հիմա հասկացանք։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ովքեր են այնտեղ։ Բայց քաղաքացիները 7 տարի այդ շրջապտույտի մեջ են։ Հասկացանք, Վարդևանյանը գազ տվեց, բայց փչացած մեքենա դուրս եկավ։ Փորձենք, ամեն ինչ փորձելու ենք։ Փորձել, պարոն Կարապետյան, հաջորդը։ Հաջորդը կմտածենք, հաջորդ քայլը կհայտարարենք։ Եվ մեկ էլ մի հարց, տեսեք, սովորաբար ասում են այս բռնոցիները վտանգում են Հայաստանի միջազգային տնտեսական վարկանիշը նաև։ Դուք ձեր գործարար ընկերների հետ եթե շփումներ ունեք, ինչ են մտածում։ Օրինակ, Հայաստանում ներդրումներ հնարավոր են այս պարագայում, երբ խոշոր սեփականատերեր են ձերբակալվում։ Այս իշխանության օրոք Հայաստանում համենայն դեպս վերջին տարիներին չեն եղել ներդրումներ, իսկ առավել ևս այս դեպքում ես վստահ եմ չեն էլ լինելու։ Պարոն Կարապետյան, Ռուսաստանի փակ դռներին բախված հայ տնտեսվարողներին ասում են ԵՄ-ի 450 միլիոնանոց շուկան բաց է նրանց առջև։ Դուք ինչպես եք մտածում, արդյոք այս շուկան կարող է իրական այլընտրանք լինել ԵԱՏՄ-ին։ Ես մտածում եմ, թող բարով վայելեն։ Ես ուրախ կլինեմ, եթե ստացվի, բայց վստահ եմ մի քանի հատ ծիրան կտանեն, մի քանի հատ միգուցե պամիդոր էլ հաջողի տանեն եւ դրանով սահմանափակվեն։ Պարոն Կարապետյան, ձեր ուժը խոստացել էր, որ ընտրվելու դեպքում, հա, երբ դուք լինեք վարչապետ, 1 դրամով են աշխատելու։ Հիմա ձեր ուժի պատգամավորներից քանիսն են պատրաստ 1 դրամով պատգամավոր աշխատել։ Հիմա երեկ Նարեկը հայտարարեց, որ ինքը պատրաստ է, մյուսները կտեսնենք, դա ամեն մարդ ինքն է որոշում, դա չկա։ Պարոն Կարապետյան, քանի որ փոխխոսնակի երրորդ տեղը հասնելու է Ուժեղ Հայաստանին, արդեն որոշել եք ով է զբաղեցնելու։ Դա դեռ չենք քննարկել, կքննարկենք, դուք կիմանաք։ Բայց կվերցնեք ամեն դեպքում։ Չենք քննարկել, հենց քննարկեցինք։ Այսինքն դեռ քննարկում եք վերցնել, չվերցնելու հարցը։ Այո, քննարկում ենք վերցնել, չվերցնել։ Իսկ ինչու, եթե դա օրենքով հասնում է Ուժեղ Հայաստանին, ինչու ազգային ժողովի նախագահությունում չունենա։ Տարբեր կարծիքներ կան թիմի մեջ, դա արդեն ժողովրդի հետ կապ չունի, թիմի մեջ տարբեր կարծիքներ կան։ Դուք հակված եք վերցնել, թե չվերցնելու, ձեր անձնական տեսակետը ո՞րն է։ Իմ անձնական տեսակետը հենց թիմի հետ քննարկեցինք, ձևավորեմ իմ անձնական տեսակետը։ Եվ պարոն Կարապետյան, դուք 300 000 աշխատատեղ էիք խոստանում ստեղծել, եթե լինեիք վարչապետ, հա։ Հիմա քանի որ չեք եղել վարչապետ, հնարավոր է հանուն Հայաստանի Հանրապետության մի կողմ թողնեք այս իշխանությունների հետ ձեր տարաձայնությունները եւ այդ 300 000 աշխատատեղ ստեղծելու, այսպես ասած, փաթեթը Առանց իշխանության 300 000 աշխատատեղ ստեղծելը շատ դժվար է, բայց մենք մեր աշխատատեղերը ամեն օր ստեղծելու ենք, դուք էլ դա տեսնելու եք։ Անպայման։ Եվ պարոն Կարապետյան, ձեր անձնագրի գործերում, հա, ռուսական անձնագրի գործերում, ի վերջո FSB նշումը ինչով էր, ինչի հետ էր կապված։ Փաշինյանի պատվերով։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը կարող է Ռուսաստանի կառույցներին ասել, որ ձեր անձնական գործերում նշել։ Ինքը նորմալ, հեսա տեսնենք ինչ է ասել Միշուստինին։ Ինքը նորմալ դեր ունի այնտեղ, մի կասկածեք, նորմալ հնարավորություններ ունի այդ կառույցներում, դրանով էլ պայքարեց մեր դեմ։ Ասեք, ռուսամետ է, Ռուսաստանի, հա, իշխանությունների, Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանի իշխանությունների ոչ միայն ռուսամետ, ինքը արևմուտքին ասում է, ես ձեր լիմոնադնի Ջոնն եմ, ռուսներին ասում է, ես ձեր Նիկոլայն եմ, հիմա ով ինչքան հավատում է, այդքան էլ հավատում է։ Պարոն Կարապետյան, Այնտեղ միամիտ են, որ բան անեն, Նիկոլ Փաշինյանն ինչ ասի հավատան։ Նիկոլ Փաշինյանը կարողանում է, ինչպես հայ ժողովրդին խաբեց այսքան տարի, այդպես էլ այդ երկրներին է խաբում։ Պարոն Կարապետյան, ազգային ժողովն Երբ դու ընդունակ ես խաբելու, կապ մի վայրկյան, Տիգրան, ընդունակ ես խաբելու, դու խաբում ես միշտ ու կապ չունի ում ես խաբում, բոլորին խաբում ես, իսկ ինքը տարիներ շարունակ իր այդ հմտությունները ցույց է տվել ու ցույց է տալիս։ Պարոն Կարապետյան, ազգային ժողովը օրերս ընդունեց ընտրելու իրավունք ունենալու նոր պահանջներ սահմանող նախագիծը, ասում են, որ սա ուղիղ կապ ունի ձեր եւ ձեր ընտրողների հետ։ Ինչի համար էր այս հապճեպությունը ընդունել այդ օրինագիծը, նոր ընտրությունների Իրենք դրանով ոչ, իրենք դրանով թաքցրեցին այն մանիպուլյացիաները, որոնք արեցին մեր նկատմամբ։ Բացարձակ մեզ համար նշանակություն չունի, որտեղից են գալիս, ովքեր են ընտրում, մենք հենվում ենք հայ ժողովրդի վրա։ Դրա համար դրանով իրենք ծածկեցին իրենց ստերը, որ նախընտրական փուլում իրագործում էին մեր նկատմամբ։ Այսինքն այդ աղմուկը ուզեցին փաստագրեն։ Այդ աղմուկը չկար, իրենք հնարեցին, իրենք հորինեցին, իրենք ձևավորեցին այդ աղմուկը, հիմա էլ ժամանակն է դա ինչ որ ձևի չեզոքացնել, չեզոքացրեցին։ Եվ պարոն Կարապետյան, կարծեք 2 օր անց ձեր խափանմիջոցի հարցն է դարձյալ քննվելու, դատարանից ինչ եք ակնկալում այս անգամ, հաշվի առնելով, որ իրավիճակը հետընտրական է։ Այս անգամ չգիտեմ ինչ եմ ակնկալում, դատարանը կորոշի։ Կարապետյան, նախընտրական շրջանում ասում եք, որ փոփոխությունները հիմնականում մարզերից եք սկսելու։ Հիմա ինչ որ բան փոխվել է ձեր քաղաքականության մեջ։ Էլի մարզերից, Էլի ներդրումների մարզերից սկսելու ենք, մասնակցել ենք բոլոր նու ոչ բոլոր, հիմնական թիմ ընտրություններին, դա լինելու է մեր գաղտնի ծրագրերի մաս, տանելու ենք հաղթանակներ, դուք էլ կտեսնեք։ Պարոն Կարապետյան, դուք տեղյակ եք եղել, որ ՀԵՑ-ը ձեր այլ ընկերություններից գնումներ է կատարել իր կարիքների համար, թե ոչ։ Դա խնդրառույց համարել եք, թե ոչ։ Դե հիմա չի կատարում, դուք էլ նայեք ՀԵՑ-ի վիճակը։ Հիմա 50 միլիոնի բանը, ֆինանսական պարտավորություն են կատարել, հայտարարում են, հա։ 50 միլիոնի ֆինանսական պարտավորություն կատարում են, որովհետև ուրիշ ոչ մի բանի հնարավորություն չունեն։ Այսինքն իրենք փոխանակ արդիականացնեն, նոր միացումներ կատարեն, որ դուք պատկերացնեք, ընդամենը 100 հատ նոր միացում են արել, 3000, 3500-ի փոխարեն։ Դրա համար առաջացել է այդ գումարը, մեծ խելք պետք չէր, որ բանկերի պարտավորություն փակելը։ Այ խելքը նրա համար է, որ իրագործեն արդիականացում, նոր միացումներ կատարեն, դրա համար իրենք այնտեղ ամբողջությամբ ձախողվել են, դուք էլ ուսումնասիրեք, կտեսնեք։ Բայց դուք խնդրառույց չեք համարում, որ ձեր մի ընկերություն մյուսից գնում է արել, այլ մրցույթ չի հայտարարել, որովհետև այլ տեղից կարող է ավելի էժան ձեռք բերել։ Դե հիմա կարող են ավելի էժան ձեռք բերել, բայց չեն կարողանում ձեռք բերել, դրա համար չեն կարողանում այդ ներդրումային ծրագրերը կատարել։ Բայց թող ձեռք բերեն, մի տարի, տարուց ավել կառավարում են։ Դուք կարծում եք, որ ՀԵՑ-ի համար շահավետ է եղել, երբ որ ձեր մյուս ընկերություններից են Դե գնումներ իհարկե կատարել։ ոչ միայն ՀԵՑ-ի համար։ Մյուս ընկերությունը դա ինչ է նշանակում։ Դա գործարաններ են, որոնք կառուցվել են, որտեղ աշխատում են շատ աշխատողներ, հարկեր են վճարում Հայաստանում, իսկ իրենք գնացին ուրիշ ճանապարհով, փորձում են ինչ-որ բաներ գտնեն, ապացուցեն, բայց արդեն 1 տարի անցավ, դեռ ոչ մի բան չգտան, չապացուցեցին։ ՀԵՑ-ն էլ փորձանքի կբերեն, ոչ։ Սովորական քաղաքացին ինչպես պիտի զգա պարոն Կարապետյան այդ ներդրումների չկատարելը, նշում եք, որ դրա հաշվին են Սովորական քաղաքացին, սովորական բիզնեսմենները ամեն օր դա զգում են հիմա, որովհետև 40%-ից ավել ավելացել են անջատումներ։ Իսկ բիզնեսմենները, մի օրինակ բերեմ, գործարան կամ հյուրանոց կամ շենք են կառուցում, պետք է նոր միացումներ լինել։ Այդ միացումները չկան։ Այսինքն դա դառնում է այդ բիզնեսմենների համար մեծ պրոբլեմ, ինչը որ հիմա կա։ Պարոն Կարապետյան, դուք մի տարի առաջ մինչև Հայաստան գալը և այդ հայտարարություն անելը Դուբայում էիք ապրում, խնդիրներ ունեիք Ռուսաստան գնալու, թե ոչ։ Ոչ, ես ապրում էի 3 ամիս Ռուսաստանում, 4 ամիս, 3-4 ամիս Դուբայում, Դուբայ, Կներեք, դուք մեզ առույգ եք։ 2 ամիս Հայաստանում։ Գնում ենք։ Մեզ պետք է առույգ։ Անպայման։ Պաշտպանության կարիք ունեք լրացուցիչ, պարոն Կարապետյան։ Դուք Դուբայում, ինչու էիք Դուբայում ապրում, Ռուսաստանում խնդիր կար։ Ռուսաստանում խնդիր չկար, Ռուսաստանում ցրտի հետ խնդիր կար։ Ցրտի։ Ես ձմեռն էի գնում Դուբայ, որտեղ ինձ դուր էր գալիս։ Պարոն Կարապետյան, եւ մեկ ժամից պարզ է լինելու Դարեջանի բացման միջոցի հարցը։ Այս առնչությամբ ինչ կուզեք ասել, գործարար է, գործընկերներ եք ի վերջո։ Ոչ միայն գործընկերներ ենք, մենք նաև ընկերներ ենք։ Իրենք, վստահ եմ, Ծառուկյանին ոչ մի որոշումով չեն վախեցնելու։ Ծառուկյանը ուժեղ, հաղթանդամ տղամարդ է, դեռ իր խոսքը կասի եւ ընդդիմության հետ կմասնակցի իշխանափոխության բոլոր ծրագրերին։ Պարոն Կարապետյան, եւ ինձ հարցազրույցի առաջարկի հետ կապված ինչ մտածեցիք։ Էլի հարց ունեք, Նկատի ունեմ, ոչ, նկատի ունեմ, Տիգրան հետ պայմանավորվել եք, էլի։ Դուք այսինքն ձեր համաձայնությունը տան, դուք դեմ չեք։ 20 հատ հարց տվիր, Նարեկ ջան, հարցազրույց Պարոն արեցիր։ Կարապետյանը ասեց դեմ չի։ Դե դեմ չի, մենք էլ դեմ չենք։ Կսպասեմ ձեզանից օրու ժամ։ Նարեկ ջան, ամեն շաբաթ 20 հատ հարց ես տալիս, ճիշտ չի։ Էլի կառավարությունը մի հատ ես հարց տալիս, 20 հատ հարց ես տալիս։ Դուք օրու ժամ ասեք, որտեղ պարոն Կարապետյանը ասեց դեմ չի։